Ողջույն։ Ողջույն։ Հունիսի 8-նա, ժամը 6:30։ Եվ 26 աստիճան ջերմություն։ Անցնում ենք հույսով այս լճի կողքով, բայց մեկա դատարկա։ Իսկ աշխատող չկա։ Ոչ մի շարժ, ոչինչ չկա, Արմեն։ Սա նույն ձևի։ Հիասթափված գնում ենք դեպի Պրոշյան փողոց։ Հա, այսօր Պրոշյան է գործը։ Մոսկովյան Մաշտոց խաչմերուկ։ Այո։ Ես էլ Մաշտոցը դեպի Ֆրանսիայի հրապարակ։ Այստեղ դպրոցը Սայատ-Նովայի երաժշտական Մարկ Գրիգորյան փողոցը։ Մաշտոց փողոց։ Կասկադը։ Այո։ Թամանյան փողոցը։ Ու էլի ակուրատ նվի Կարմիրի տակ կանգնեցինք։ Այո։ Սել հայ ժողովուրդը ահագին անպամած էր, տնից դուրս եկանք, բայց ոնց որ որոշեց բացվի, արև դուրս եկավ։ Այս հատվածը, այս փողոցը ոնց է կոչվում, ով կարա ասի։ Այս, այս Խաչմերուկից մինչև Ֆրանսիայի հրապարակ։ Արցիստերդ ձմերուկները։ Ոչ նո շուտո ձմերուկը իչ են։ Է դրանք պարսկական են։ Գիտեմ։ Ինչ երկար աստեղ լույսը։ Հա, երկար է։ Բաղրամյան փողոցան։ Մոսկվա պլազան։ Ես ինչ սիրուն ա, լնայ Արմեն։ Հովհաննես Թումանյանի թանգարանը։ Բավականին թանգարան է, չէ՞, թե տուն թանգարանը, անընդհատ մոռանում։ Ոնց որ թե թանգարանը։ Հա, դե տունն այնտեղ է, որտեղ ենք գնացել։ Անցան Թումանյան փողոցը, բայց արդեն շարունակում ենք Սարյան փողոցը։ Հա, ճիշտ է, տուն թանգարանից, թանգարանից հետո Թումանյանի, ես էլ Սարյանի թանգարանը, սա տուն թանգարանը։ Այդքան բան գիտենք։ Բայց հետաքրքիր է, Թիֆլիսում հանայիդ, մենք չիմացանք, չէ՞, Թումանյանի տուն թանգարան կա։ Չէ, Դարիկը որ ցույց տվեց, ոնց չոր տուն էր։ Հա, ինչու՞ հայեր առել էին, ուզում էին մի բան անել։ Ոչ մի բան այնտեղ չկար գրված, ոչ մի ցուցանակ։
Ինչ ապսեր շո։ Բայց դից մի բան հիշում եմ, որ Գարիկը ասաց։ Էս նախքին չկալովը, հիմա Մարկարյան, Անդրանիկ Մարկարյանի անունովը։ Ես էլ մոտեցանք կենտրոնական փոստին։ Ես կողմն էլ Դյուզանդ, Արամի և բուլվարը ստեղը։ Հա, ստեղ տեղելներ կարել էր մի րոպե կանգնել։ Ես հատեղը ասեցի ու եղավ։ Հա, ես լավ էր, որ կանգնեցինք, սենց անսպասելի տեսարան ա, նայեք։ Հիշում եք չէ՞ ստեղ շինարարական ինչ-որ հրապարակ էր, սախ քաղաքը անհասկանալի։ Հիմա սենց դարձրել են ավտոկայան։ Հա, օֆիցիալ ավտոկայան ա, լավ ա, ստեղ ընդհանրապես պետք էր ցած մի բան։ Մենակ նայել են։ Քանով լավ ա, որ մաքուրել են։ Հա, ու մաքուր ա, ճիշտ ա, ընկեղտից բրցան ստեղ։ Հելեն բանը գնացք Հելենա, ինչքան տեղա սպաղաց հատուկ։ Հա, անդեղ կեղտոտա, բայց հենա մեքենան եկել է, սա սախկը մաքրի, Անահիտ ջան, մի հուզվի։ Բայց հետաքրիր ա, կարող ա, Անահիտ էդ, չէ, դժվար, չէ։ Տունել է։ Հա, ես մուտքին էլ ինչ-որ վերաբերմունք ցույց տված էլ նեն։ Արի դա արդեն այսօր չի, ո՞նց է իջնել։ Անդեղ աստիճանները, այն մասից պետք է իջնենք։ Իջնենք։ Քան պետք է գնանք, պտտվենք, չէ։ Հա, ստեղից ցած պետք է իջնենք։ Կամ էլ այսօր հետա ձգի քո հանդիպումը, կամ էլ սա մյուս անգամ։ Արի, փսյոտիկի իջնենք, հա, ինչ-որ կիսա թողած գործեր դուրս չի գալի։ Ճիշտ է, ես համարյա համոզված եմ, որ թունելում բան չեն արել, բայց ով գիտի։ Ես ինչ աստեղ լցրել են, կավա շենք են որոշ ես արգեն։ Նրով ուրա։ Հա, ես բարձության, չէ։ Մեկ էլ ստեղ այն մեկի հարցը լուծվեր։ Որ մեկի։ Են քառակուսին, որ կա էլի։ Ես ուրիշնեք ներքև կտենաս, ահագին անկապ տեսք ունի։ Գնանք, մի հատ իջնենք Սյոտիկի։ Հա, այս տարածքը ինչ-որ սենց է։ Այս ինչ է, այս նոր ա, չէ՞ շինություն։ Այդ տեղը չեմ բերում ես։ Ահա, այս բանը։ Այս արմատուրան բանը հաստատ նոր ա, բայց սա չեմ անման, այդ հեսա, գնանք Էկոմից ավելի լավ կհասկանանք։ Այս Բյուզանդ փողոցն ա, հեսա սենց կիչնենք։ Ես մի շենքն ա հին, որ մնացել ա, Յուզանդի վրա, մեկ էլ էն Մաշտոցի անկյունում, Ագենստվայի… Այո, ֆլոտի շենքը, այո, տենց էինք ասում։ Հա, ստեղ ես Փարիսվը մնացել ա, ինչ-որ հլը… Հա… Ինչնենք հասկանանք ես ինչ ա կատարվում… Ես այդ նորակառույց շենքն ա, սա ամենավերջին է կառուցեցին Բյուզանդի վրա։ Դենում եք մեքենաները։ Այս բակը մտել ենք Անահիտը։ Են կողմից էլի նկարել ենք վերևից, բայց ներս չենք մտել։ Հա, Սարյանի վրայից, հա։ Ես փողոցը իմիջայլոց։ Ես ստեղ մի անգամ մեկի տուն է եկել Բյուզանդի վրա։ Ինքը պատմեց, որ ասեց քաղաքապետը, որ եկել էր ստեղ, ինչ որ հանդիպում էր ժողովրդի հետ։ Ժողովուրդը ասեց, այսպես մի հատ փողոց բացեք, որ Բյուզանդից Արամ կարանան մարդիկ գնան, էլի մեքենաներ, այսինքն ոչ թե մարդիկ։ Որտեվ Արամը միակ օղմանի ամենակ էս ուղությամբ, Բյուզանդը էս ուղությամբ։ Եվ քաղաքապետը լսելու։ Չէ, չէ, քաղաքապետը ասեց, հանգիստ եղեք, այդ պլանի մեջ կա։ Ինչ որ այ հիմա տես բացեցին փաստորեն, էլի։ Պլանի մեջ կա։ Եթե դա էս փողոցը անվանում ունի։ Եթե ունենա հանկարծ, ես կլի արդեն
ամենակարճը սա։ Շարիմանյանից ոնց էր թե կարճա, չէ՞։ Ինչ թվում է նույն ձևի, նույնն է, նույն երկարությունը։ Էդ արդեն պետք է մի հատ մետր վեկալենք, գանք չափենք, որ պարզենք։ Չի, չի, Արմեն, այդ շինությունը նոր է։ Հաստատ նոր է, հիմա ես էլ հասկացա, որ նոր է։ Դե լավ, ես ինձ թվում է չի խանգարի, ստեղից մի հատ մտնենք, մոտենանք։ Հա, ես կարծում եմ ողջունելի բան է ես, որ սենց արել են։ Տարածքագոն են ինձ, չէ՞, ազատ։ Դա հարմար է շեղտող։ Հա, դա բարձր լավ կներ այգի ելներ, բայց դե մեքենաների մասին էլ է պետք մտածել։ Ստեղ հիշում ես վերջի անգամ, որ զրուցեցինք պահակի հետ։ Հա, նույն մարդներ։ Դե լսվասի։ Ուրեմն ասեմ, այս տարածքը իմացանք, դե գիտեինք մինչև հետ էլ։ Ժամկետում։ Ասֆալտել են, Սամվել Կարապետյանն է։ Պլանում կա, ուրեմն, այս թունելը պետք է հիմնովին վերանորոգվի, ըլնի այն էսկալատորին ենց։ Դե Բիգուշի էսկալատոր, էլի։ Հա, էլի, ուղիղ, ուղիղ որ գնա։ Այս էսկալատոր մեկը հայերեն ինչ որ ասել էր, չէ՞, չեմ հիշում, էլի, Սանդախ թուղթեր, Սան էլեկտրո, մի խոսքով, էսկալատոր, հա, այս մեկն է տխուր, այս սպիտակ շինությունը տենում եք, ուրեմն սա պարզվել է, հլը պատկերացրեք ինչքան անգլուխ կար այստեղ գործեր կատարվեն, այս սախ շենքերը, որ սարքել են, դե արագ-արագ չէ պետք էր, որ բողերը հավաքեին շուշուտ, պաստանցիայի հարցը, աշկաթողեն արե, թե հավես չեն ունեցի ավելորդ փող այդ րոպեին, չգիտեմ, մի խոսքով չի լուծվել։ Ու հիմա վիճակը նենց է, որ ասում եթե 50%-ը լույսերը վառեն, կկտրվի։ Որ կաբլները կվառվի։ Հա, կկտրվի լույսերը, դրա համար սենց տեղ են վեկալել։ Սենց կասկածելի տեղ է, ըստ ինձ, բայց դե։ Բոլորին միացնելու են էստեղ։ Հա, հզոր պատստանցիա, աշկիս արդեն միացրած է ոնց որ, թե։ Սենց։ Բայց վերևը որ հող էր, բան, այդ սրա հետ կապ չուներ։ Այ չեմ անում, կարող է այդ պատստանցիային կից ինչ որ ես իմ ինչեր են սարքելու էլի։ Մի խոսքով տխուր պատմություն է։ Այսինքն այդ պլանավորումներ շինարարության կարգին չի գնում էլի, այտենց հապչեպ շինարարությունները, այս մի թունելը առայժմ սրա մասին խոսք չի գնում, մենակ այս մեկն է վերանորոգվելու, այն մեջի են անկապ բանը չգիտեմ, կարան հանեն, չեն կարա, ինչ կլնի, մի խոսքով… Հապա ճշտել եք, որ մենակ մեկն է լինելու։ Հա, բանոր հարցրեցի, ասի, իսկ այն մեկը, ասեցի, կարող է այնտեղ, ով էլ մեքենաներ բան անցնեն, ասես չէ, այն մեկի հարցը հլը… Լուծված։ Բաց չի, բայց սա հայեր պրոյեկտ է, որտեղ անցյալ անգամ որ խոսում էինք, պահակը դժգոհում էր, որ շատ դժվար է կյանք մտնում այդ գործերը։ Համենայն դեպս Սամվել Կարապետյանը տեսակ, այն Մաշտոցի ստորգետնյա անցումը մարդը սարքեց, կարացավ։ Նենց որ հույսով լինենք, որ սա էլ կհաջողվի իրան։ Լավ կլնի մի խոսքով, ես էլ են հին երկատ գծից միակ բանն է, որ մնացել է, սա կարծեմ, գիտես սա Շատրվանի հետևն էր ես արձանը, Շատրվանը անայիտ մոտարապես այստեղ էր, իմիջալոց ես ունեմ վիդյո նկարած Շատրվանով, այդ հին այգիով, չէ, չէր աշխատում, շատ վատ վիճակի էր, երևի 15 թե 16 թվին եմ նկարել այդ վիդյոն, այս շենքերը չկային, ոչ մեկը, մենց որ եթե հավես ունեք, կարակ կտնեք, ոչ մի բանով չեմ կարա ուգնեմ, ոնց կարակ կտնեք… Պլեյլիստը կընտրեք… Հա, պլեյլիստը… Ինչ որ այդ… 15-16 դու ամիսներով էիր նշում, ես հիշում եմ… Դե մի խոսքով, մի անգամ մերոնցից մեկը ինձ ուղարկեց հղումը, դրել էր, բայց չեմ անում, պահել եմ, թե չէ… Ասենց հայեր, ես պարզեցինք, մենց որ ինձ թվում ասա չի ազդի, մենք էլի կշարնակենք Սարյանով, Պռոշյանով, գնացինք… Այս կալատեր լիներ, մի անգամից ստեղից բարձրանայինք… Հա…
աչքում լավ կլինի։ Բայց տես Արմեն, այնտեղ ավելի կարճ է ճանապարհը, արի սենց գնանք։ Չէ, այնտեղ աստիճանները։ Չէ, աստիճանները բան են, այնտեղ շատ բարձր են։ Հա, տղաճ աստիճաններ են, այն մեր եկածը լավ էր, արի նենց գնանք։ Այստեղ էլ ինչ-որ աղմուղ բան հա լցրել։ Լավ։ Գնացինք։ Դեսա էլ երևի ծաղիկ բան դնելը արդեն պրոբլեմ չի։ Այս ասֆալտի միջալես պահակը ասեց մի 3 օրում սաղարեցին, արագ շատ։ Բայց պահակը համել ասեց գնացքը կգնա կգա, այդ շարժական այդ բանը որ լինի, գնացքը ո՞նց է գնալու։ Դե կեսից է, կեսը կլինի, հո ամբողջ տունելով չի գնալու շարժական։ Քեզ թվում այդքան լեն, հա՞։ Ինքը այդտեն ցույց տվեց։ Սպասի մի հատ էլ հարցնեմ։ Դե լավ, ես բակնել էինք որոշել, արի մի հատ էլ մտնենք ան այդ։ Գնացքը ասեց գնալու է այդ։ Այդ շարժական այդ բանը շատ տեղ չի զբաղացնելու ասում է, հենց որ գնացքին տեղ կլնի, այդ մանկական գնացքը կմտնի, դուս կգա։ Հա, այստեղ էլ լավ սալիկա պատած։ Այս մեկը Հակոբյան դպրոցն է, չէ՞, ոնց որ։ Հա, հետո ինչ մանկական կենտրոն կար կողքը։ Հա, հա, բայց հիմա Հակոբյան չէր կոչվում, անա այդ ուրիշ անուն էր։ Իշխան, չեմ հիշում անունը։ Հա, Հակոբյան դպրոցն է։ Այնտեղ էլ Սարյան փողոցը։ Չէ՞ սկսել իր։ Հա։ Աշխատանքը։ Աշխատանքը, հա, ստեղ է մամաս աշխատել սկզբից։ Ու ասել եմ մի անգամ, բայց էլի ասեմ, շատ ստեղի երեխեքին հավանում էր, կոնդեցիներ էին մեծ մասամբ, մամաս ասում էր շատ, ոնց ասում, ջիգյարով։ Ջերմ երեխեքին։ Հա, ջերմ էին։ Պատկերացնում եք, ի տարբերություն, ասենք, դե մի քիչ մեծ տարբերություն չի, Ալավերջանի 114 դպրոցի հետ։ Բայց այնտեղ էլ լավ կոնտինգենտ էր։ Հա, հա, ինքը այնտեղ շաբանդեցի։ Գոհ էր։ Հետո հրաժարվեցի, ասի ամբողջ կյանքում էլ չեմ մտնի դպրոց, բայց վերջը էլի։ Էլի մտար։ Այո, ճակատագիրը դպրոցն էր։ Դե մյուս կողմից կարողա մամաս այն վաղ երիտասարդ էր, բան ավելի։ Չգիտեմ։ Ի խոսքով ստեղ բակ չկար, հասկացաք, մտանք։ Հա, այս շենքերը այն կողմից նկարել ենք արդեն։ Հա, այն կողմը Անրի Վերնոյ փողոցն էր։ Հաքին չէ, ոչինչ, այդտեղ միած այսպես բան կա, մի րոպե զանգ են տալի կներեք։ Քամի սկսվեց, այս այսպես բակա, վատ չի, ոչինչ։ Այս էլ են նոր ասֆալտը, աշկիս Սամվել Կարապետյան ենք ձեռի հետ, ստեղ էլ են մտե դուս եկել։ Միատ, հա։ Բայց այն դերևանը չի մնացել։ Ինչ դա հին։ Պատուանները այդ։ Հա։ Զանավես կեկնել են, չէ՞, մի տեսակ։ Հա, ինձ թվում է չեն էլ ապրում այդտեղ արդեն։ Այս շենքը ինձ այնքան ուշ է։ Դժվար է այդպես ասել։ Բակիսվի ինչ ուշ է։ Պիանո եմ պարապել։ Ահա, ես մերոնց եմ սաղորը ասում։ Ես մուզիկայի դասատուն Սայատնովայ։ Ես իր մոտ տուն էի գալիս մասնավոր։ Հա, այսինքն եղբայրը Սայատնովայում ձրի էր պարապում, դու փողով, հա։ Դե ես ուշ սկսեցի, մենք ուշ առանք ֆորտեպիանոն։ Հասկացա։ Հետո քանի տարի է սովորել։ Ոյ, երևի 2, գիտես։ Լավ է, էլի։ Հետո չուզեցի ինքս։ Նոտաները գիտես ուրեմն։ Հրաժարվեցի, որտեղ էտ էտյուդը բիսկանիչնի, անընդհատ էտ էտյուդներ, համաները։ Այդ սաղը սանոթ ենք, կարաս չպատմես այդ մասերը։ Ես ուզում էի մի անգամից շատ լավ նվագեի։ Հա, ես նացտրոյք է, չեմ հասկանում։ Հա, այդ բալկոնը, հա։ Հա, չէ, վաբշե այդ մասերը։ Այս անկյունային էլ, հա, ասում ես։ Բարձունքը, հա, այդ են կոմից պետի նայենք, հասկանայինք։ Ստեղ հին շենքերը դեռ մնացել են, հին տները, մարդիկ ապրում են որոշ չափով։ Դե ընկում էլ տեղ չկա խորանալու։ Դուս եկա։
Ես էլ զոնն այով ստեղի։ Գնաց տարածքները թողել էր։ Տատուներ կան, որ այդ քսքսի վրա ռեակցիա չեն տալի։ Դա ասես մի թեթև նայեց, արհամարական ու գնաց։ Կյանք տեսած կատուի այլ չի խափնվում։ Անայդ հիշեցի Հակոբյանի դպրոցը Մուշեղ Իշխանի անվանում։ Հլա նայեն վերևը են ինչա։ Շենք հա, շենքի վրա էլ նաստրոյկը էլ։ Էդ են ինձ թվում ա դալանից, որ մտնում ես Սարյանի վրա, ընդեղ բակ կար, հիշում ես, մի անգամ մտանք։ Հա, էդեղ ա, շենքի վրա նաստրոյկը է։ Ցուրտ ա։ Հա, այս քամին ինչ որ ցուրտ բերեց։ Ցուրտ կբերի։ Լավ քամի է։ Բաբշե հովա, շոկ չի։ Միկրոֆոնը դրել եմ, ոնց որ թե ձեներ չի գալի ձեզ, բայց հա, ուժեղ քամի է։ Անայդ, ոչ սառերն էլ այդքան չեն շարժվում, ես ստերեթին մենք պրախոդի մեջ ենք, ինչ որ սկվազնյակ այստեղ։ Դե դուրս կան Կերևա։ Չէ, նախ չկա մազերը դես։ Հա։ Այո։ Հələ տենանք։ Ես տղամարդունը չէ։ Լավ է։ Այսենց է քամին։ Դուրս եկանք Սարյան։ Էլ ինչ լավ ծառ ա այդը։ Հա։ Հետաքրքիր է, որ այս վերևի հատվածը Բյուզան չի կոչվում արդեն։ Ավել ուժեղ ա, այստեղ էլ տես։ Հա։ Սարյան փողոցով շարունակում ենք։ Ահա, այստեղ էլ են բացը, հա, ինչ է ռեստորանջի։ Այսինքն կար ինքը, բայց դուրսը չկար սեղանը։ Կտուրն է էլի, որ մեզ ասեցին։ Հա, հա, որ։ Միրոպե, Լուլուն ասես, Լուլուն էր գերել։ Բայց մենք սա Ինեսի հետ անցալ ձմեր նկարել ենք։ Ինեսն էլ ասեց, այդ ներսը հա, բայց դուրսը չէ։ Սա կոնդն է։ Այս կոնդից։ Այստեղ լավ ձուկ են վաճառում, լավ սարքում։ Այս էլ էս ինչ էս շենքի անունը ոնց էր, Կասրից։ Չի չեմ հիշում արդեն։ Մտանք Լվովյան փողոց։ Լեոն։ Հա, Լեոն կներես։ Այստեղ Թերլեմեզյաններ առաջ, այս Պարիսպի հետևը։ Այստեղ կամանց, կամանց արդեն։ Հա, այս լրումն է։ Անկաջան, պրիվետ։ Ողջույն։ Միշա ջան, պրիվետ։ Միշա ջան, պրիվետ։ Դա, այստեղ ինչու վերանորոգում ա կատարվում։ Այս մասը շենքի։ Ու դուրս են գալիս Պարոնյան, չէ՞։ Այս մասն էլ ա, չէ՞, Պարոնյան։ Հա, հենց որ Պարոնյանն է։ Եվ թեքվում ենք Պարոնյան փողոց։ Համպերը ոնց են կախվել։ Սա էլ Արմեն են շենքն ա մեր դասարանի։ Ողջույն երեխեք, Արմեն և Նունուշ։ Ողջույն։ Սա էլ Մերսեդես, չէ՞, շենքն ա Արմեն։ Ստադիոնը ճիշտ է։ Երևում ա, որ ստեղ է շինարարությունը, հա, ինչ որ։ Հա, այստեղ է ռեստորանը երևի բնելու։ Հիմա արդեն Պրոշյան, չէ՞, այս մասից։ Այդ չեմ անում, Պրոշյանը որտեղից է դառնում։ Կարծեմ Դեմերչյան փողոցից հետո է Պրոշյան։ Այս փողոցն էլ հայտնի էր իրանց խորովածանոցներով։ Դե Սովետից հետո։ Հա, այն մտարիների։
շատ էին էստեղ։ Հետո կամաց-կամաց ռեստորանչիկներ գոյացան, Արարատ բանկ, այս առաջվա Լիճկանիսյան, հիմա ոնց այս կենտրոնը կոչվում, Անդադ մոռանում եմ։ Նաիրի էր։ Նաիրի, հա։ Ես նրա հետ եմ Նաիրին երևումը գնացինք, մեր նա ճանապարհը Անիջան ողջույն։ Ողջույն Անիջան։ Ես էլ դվինը։ Բազմազավակ մայրիկ։ Ես մի շենքդ ես ավարտել եմ լրի։ Շատ արագ սոր։ Դեն մեկն սարքում են։ Ինչ որ խոսակցություն կար, որ կոնդի ժողովրդին պետք է տանը տեղից, բայց ինչ որ մեկը հետից, չէ՞, ասեց ոչ։ Ես էլ Հրազդան Երանոցն է։ Սուրբ Հովանես։ Ալֆաստոմ, այստեղ առանձնատունը, այս Փարիզի հետևը, դեպի ներքև։ Դու ասել ես շատ շքեղ, չէ՞։ Հա, հաճին մեծ ես, մտաժարմացում, ինչ մեծ ես։ Այս արդեն հաստատ Պրոշյանն է։ Ու մենք հասանք Կիզակետին, կներեք, որ սենց ոչ շքեղ տեղ ենք ավարտում, Պրոշյան փողոց, Քամի, Քամի, ես Անի լսեցի, զարմացա։ Հա, ես էտ, չգիտեմ ումն է այս առանձնատունը, այս ենց գեղեցիկ ինչ-որ արնամենտներով, մի խոսքով։ Լավ մնաք։ Ստեսցյուն ձեզ։ Ստեսցյուն ձեզ։ Իննանց 20-ը տանն ենք արդեն։ Ու 21 աստիճանը։ Ես մի բան եմ ուզում ավելացնել, ուրեմն ժողովուրդ, այդ Վանաձորի երկու վիդեոյի տակ ես լայքեր եմ դրել, այն կոմենտները, որոնք հիմա ասեմ, որ կոմենտները, ես կամպյուտրով բացեցի այն օրը, ու տեսա սենց բան կա, կամպյուտրով բաց, հեռախոսի մեջ չի մնում, հեղինակի համար սենց բանը, ասենք մեկը կոմենտ ա գրել, կոմենտի կողքը երկու նշան ա առնում դրած, մի նշանը այնս թանակագույն գույնի նշան էր, սիրտ էր, հետեն դիտողներն են, որոնք ակտիվ են, այդ նշանը այդ նշանակում, ասինքն կոմենտ հաճախ են գրում, ու երկրորդ նշանը կար, այն դիտողները, ովքեր գրված են մեր ալիքին, բայց այդ երկրորդ նշանը բացատրություն կար, այն դիտողները, որոնք ցույց են տալի, որ իրանք գրված են, այսինքն դուք ընդեղ տեղ կա, որ կարակ սխմեք, որ երևա, որ դուք գրած եք, ուրիշները տենան, կամ սխմեք, գրված եք, բայց ոչ մեկը չի մանա, հիմա ես լայքերը դրել եմ այն կոմենտներին, որոնք այդ երկու նշանից մեկը կար իրանց վրա, դե պարզ է, կան կոմենտներ, որ երկու նշանն էլ կա, այտենց դա ինֆորմացիա է, որոշ մարդկանց հետաքրքիր կլինի, պետք կլինի, մյուսներին բացարձակ հետաքրքիր չի, բայց այդ մի անգամը տենց է, ուրեմն տենց կարակ իմանաք, Վանաձորի երկու վիդեոն, ում կոմենտին լայքա դրած, ուրեմն ինքը կամ ակտիվ է, կամ էլ գրված է երևում է իմոտ, որ ինքը գրված է մեր ալիքին, այդ մեկ, երկրորդն էլ ուզում էի ասել, ուրեմն այդ հյուրանոցի վերաբերյալ, որ հարցեր էիք տալի, մի քանիս հարցնում էին, որտեղ է, ոնց է, ինչ է, այդ հյուրանոցը Մարինան ասեց ընդեղ վիդեոյի մեջ, որ իրանք Facebook-յան էջ ունեն,
անվանումը ասեցին քա, այսինքն չեմ հիշում Facebook-ի մասին ասես թե չէ, այդ հյուրանոցի անվանումով կարաք Facebook-ում այդ էջը գտնեք, գնալուց առաջ կապնվեք իրանց հետ, ամեն ինչ իմանաք, պայմաններ եւ այլն։ Գները լողացող են կախված սեզոնից, դրա համար այդ հարցին ես հիմա շունի որ պատասխանեմ, էլի։ Ամենալավն է այդ էջը մտնեք Facebook-յան ու այնտեղ նայեք, ամեն ինչ կա։ Վերջ։